Ադրբեջան փետրվար 21-ին հրատարակ խախտածե գիրարելով հրացքային զինադեսակներ Արցախի պաշտպան ճամփանակ։ Հայաստանի եւ Լյուքսեմբուրգի արտաքին գործոստնախարարներ ծաղիկներ խոնարհած են հայոց ցեղասպանության զոհերու հիշադակին։ Լաչինի Միջանցկի ղարքավորումներուն վերապանակցումը նոր ուժի գործածման սպառնալիքով ընդունելի չէ, Միրզոյան։ Պատճառ չեմ տեսներ Միջանցկը փակելու մարտոց համար, որոնք կբնակին Լեռնային Ղարաբաղի մեջ, Լյուքսեմբուրգի արտաքին գործոստնախարար։ Բաքվի նպատակն է անդանելի պայմանները ստեղծել, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը լքե իր պատմական հայրենիքը, Միրզոյան։ Արմեն Գրիգորյան եւ Քրիստինա Քվինքը նարգած են հայ-ամերիկյան օրագարկի զարգացումը։ Կարմիր խաչը գտնե, որ Սուրյո մեջ պատժամիջոցները վերածվին մարդասիրական գործողություններու համար։ Ամերիկան ցանկություն չունի Ռուսաստանը ոչնչացնելու, Արևմուտքը մտածիր չեր հարցակելու այդ երկրին վրա, Բայդեն։ Ոչ բարեկամ ավելի վատ է, քան թշնամին Զախարովան Բայդենի այն մտքի մասին, որ Արևմուտքը ռուս ժողովրդի թշնամին չէ։